Գլուխ 147. Դավիթը վերադառնում է հաղթանակով։ Քուսին եւ Սադոկի որդի Աքիմաասը շտապեցին արքայի մոտ, որպիսի ավետեն թշնամու պարտության մասին։ Արքան նստել էր երկու դարպասների միջև։ Առաջինը տեղ հասավ Աքիմաասն ու երեսնի վայր գետին ընկնելով ողջունեց արքային եւ հայտնեց հաղթանակի լուրը։ Արքան հարցրեց. «Ո՞ղջ է իմ որդի Աբեսաղոմը»։ Աքիմաասն ասաց. «Ո՞վ արքա»։ Երբ քո ծառա Հովաբն ինձ ուղարկում էր, ես միայն մեծ բազմություն տեսա, ես չիմացա, թե ինչ կա այնտեղ»։ Մինչ այդ տեղ հասավ նաև Քուսին։ Նա նույնպես հաղթանակի ուրախ լուրը բերեց արքային։ Արքան նրան ևս հարցրեց, թե ո՞ղջ է արդյոք իր որդի Աբեսաղոմը։ Քուսիի պատասխանից արքան հասկացավ, որ որդին չկա այլևս։ Նա բարձրացավ դարպասի վերնատունը և սկսեց ողպալ Աբեսաղոմի մահը։ Այդ մասին հայտնեցին Հովաբին։ Հաղթանակի օրը սկի վերածվեց ամբողջ զորքի համար։ Հովաբը եկավ արքայի մոտ և ասաց. «Ես համոզված եմ, որ եթե Աբեսաղոմը կենթանի լիներ, մենք ամենքս այսօր մեռած կլինեինք»։ «Կանգնիր և սիրտ տուր քո ծառաներին. Երթվում եմ տիրոջ անունով, որ եթե այսօր դուրս չգաս, այս գիշեր քեզ մոտ մարդ չի մնա»։ Արքան եկավ դարպասի մոտ և նստեց այնտեղ։ Զորքը հավաքվեց արքայի շուրջը։ Դավիթն իր ընտանիքով վերադարձավ Երուսաղեմ։